Երևանի Ավան վարչական շրջանի հարևանությամբ գտնվող Առինջ գյուղում այս պահին երկհարկանի առանձնատուն է կառուցվում՝ իր օժանդակ շինությամբ։ Առանձնատան հողամասը ձեռք է բերվել $49,000, իսկ կառուցապատման ներկա փուլի ծախսերը գնահատվում են մոտ $230,000. Մենք այժմ գտնվում ենք կառավարական 3-րդ մասնաշենքի մոտ, քանի որ կառուցապատողը կապված է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանի հետ։ Կառուցապատողը նրա 67-ամյա մայրն է, Օլգա Սանոսյանը։ Երկհարկանի առանձնատան շինարարությունը հավանաբար կավարտվի շուտով։ Առանձնատան 1000 քառակուսի մետր հողամասը 2023 թվականի մարտին Օլգա Սանոսյանը գնել է 19 միլիոն 200,000 դրամով։ Հողամասի ձեռքբերումից հետո սեփականատերը նախագծման և շինարարության թույլտվություններ է ստացել։ Առանձնատունը երկհարկանի է, ունի ավտոտնակ և օժանդակ շինություն։ 377 քառակուսի մետր մակերեսով առանձնատունը ունենալու է 5 ննջարան, 1 գրասենյակ, խոհանոց, ճաշասենյակ, հյուրասենյակ և ավտոտնակ 2 ավտոմեքենայի համար։ 150 քառակուսի մետր մակերեսով օժանդակ շինությունը նախատեսված է հանգստի և ժամանցի համար։ Այն ունենալու է ամառային խոհանոց, ժամանցի սրահ, սանհանգույց, շոգեբաղնիկ, ջակուզի և համամ, որը առավել հայտնի է թուրքական բաղնիկ անվանումով։ Նմանատիպ առանձնատներ շինարարական ընկերությունները կառուցում են 1 քառակուսի մետրը միջինում 450 ԱՄՆ դոլարով, այն էլ առանց ներքին հարդարման։ Այդ պայմաններում 527 քառակուսի մետր մակերեսով առանձնատան արժեքը կկազմի մոտ 237,000 ԱՄՆ դոլար։ Արդյոք այս առանձնատունը կառուցվում է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանի համար, և որտեղից նրա մոր այդքան գումար հողամասը ձեռքբերելու և դրա վրա առանձնատուն կառուցելու համար, այս հարցն ուղեցինք Գնել Սանոսյանին։ Նախարարի խոսքով առանձնատունը կառուցվում է եղբայրների միջոցով ծնողների համար։ Առանձնատունը կառուցում են եղբայրներս ծնողներիս համար։ Հայրս ու երկու եղբայրներս տարիներ շարունակ աշխատում են Ռուսաստանում։ Եղբայրներս այժմ էլ շարունակում են աշխատել այնտեղ։ Հողամասի ձեռքբերումն ու առանձնատան շինարարությունն իրականացվում է նրանց գումարներով։ Արդյոք իրավապահները կուսումնասիրեն առանձնատան կառուցման վրա ծախսվող ֆինանսական միջոցների ծագումը։ Դժվար է ասել, քանի որ Գնել Սանոսյանը քաղաքացիական պայմանագիր կուսակցության հիմնադիր անդամ է։ Այս պատմության բոլոր մանրամասները կարող եք կարդալ հետքում։ Նմանատիպ պատմություններին առաջինը ծանոթանալու համար բաժանորդագրվեք հետքի YouTube-յան ալիքին և հետևեք մեզ սոցցանցերում։